Սեյրան Օհանյան։ Սիրելի հայրենակիցներ, բնականաբար, ինչ վերաբերում է բանակին եւ ցանկացած բարեփոխում, որը որ պետք է բարելավի բանակային ծառայությունը, սկզբունքորեն ընդունելի է, եթե այն բխում է տվյալ երկրում ստեղծված իրավիճակից ելնելով եւ այն խնդիրներից, որոնք որ կան այսօր Հայաստանի Հանրապետության առջեւ։ Հայաստանի Հանրապետության սահմանային պաշտպանությունը շուրջ 100 կիլոմետր ավելացել է։ Ղարաբաղի 283 կիլոմետրին ավելացրել է Ադրբեջանի հետ սահմանը Զոդից մինչև Մեղրի։ Դրանից ելնելով մենք պետք է որոշում ընդունենք, թե ինչպիսինն է մեր ազգային անվտանգության ռազմավարությունը եւ Պաշտպանության նախարարությունը պաշտպանական ռազմավարական վերանայում պետք է անի եւ դրանից բխող հարցերով պետք է ինքը իր համալրման ամբողջ գործընթացը կազմակերպվի։ Այդ առումով մեզ համար, պարոն Պապիկյան, ճիշտն ասած, ոչ մի բան բանակային կյանքից ոչ մի բան խորթ չի։ Եւ բարեփոխումները, եւ զորակոչային ծառայության բարելավումը, եւ մրցակցության կազմակերպումը, եւ նաեւ ատեստացիան, եւ իհարկե նաեւ դասային աստիճանների շնորհումը, բայց այս ամենը պետք է բխի մեր մարտական խնդիրներից։ Այսօր մենք տեսնում ենք, որ բանակում սահմանային ծառայության մեջ ընդգրկված են բավականին մեծ քանակությամբ եւ զորահավաք, եւ նաեւ երկրապահներ, իսկ դրանց ընդգրկումը զինված ուժեր ազդում է բավականին նաեւ զինված ուժերի կարգապահության վրա։ Այստեղ խոսքը ոչ թե սահմանային պաշտպանությունն է, այլ ընդհանուր մարտական խնդրի կատարումը, իսկ մարտական խնդիրը դա մեր երկրի առջև դրված խնդիրները զինված ուժերի կիրառման պլանի հետ համաձայն իրականացնելն է։ Ինչ վերաբերում է ատեստացիային, ես նորից եմ ասում, ես կարող եմ առանձին հանդիպել, ես նաև ձեզ գրություն եմ գրել, որը նաև վերաբերվել է կազմ հաստիքային կառուցվածքային որոշակի փոփոխություններին, ես ներկայիս չակերտներով եմ ասում, առանց վիրավորելու։ Ատեստացիոն համակարգը անհավասար պայմաններ է ստեղծում զինված ուժերի միջև։ Նորից եմ ասում, հրամանատարը ստանում է, թող ստանա բարձր աշխատավարձ, բայց պետք է այնպես անել, որ իր զորքն էլ ստանա բարձր աշխատավարձ, ընդ որում, որոնք որ գտնում են սահմանում։ Նորից ասում եմ, խնդրի լուծումը համալրման գործընթացը իրականացնելը իմ առաջարկն է, կուզեք ընդունեք, կուզեք չեք, բազային աշխատավարձի ավելացումն է։ Զարուհի Բաթոյան։ Ես ուզում եմ անդրադառնալ այն թեզերին։